Փետրվարի 17-ին բժշկական կենտրոնից ոստիկանության Մալաթիայի բաժին հաղորդում ստացվեց, որ կտրած ծակած վերքով իրենց մոտ է տեղափոխվել մոտ 30 տարեկան մի տղամարդ։ Հիվանդանոց մեկնած ոստիկանները պարզեցին տուժածի ինքնությունը, նա վիրահատարանում էր և ի վիճակի չէր հաղորդում տալ։ Ոստիկանության Երևան քաղաքի վարչության քրեական հետախուզության բաժնի և ոստիկանության Մալայզիայի բաժնի քրեական հետախուզության բաժանմունքի ծառայողների ձեռնարկած միջոցառումների արդյունքում պարզվել է, որ փետրվարի 17-ին ժամը 00:30-ի սահմաններում տղամարդուն Հրազդանի Կիրճի ռեստորաններից մեկի զուգարանում դանակահարել էր իր ծանոթ, նախկինում երկու անգամ դատապարտված 1982 թվականին ծնված Սիրակ Սաքանյանը, որն էլ կարճ ժամանակ անց բերման ենթարկվեց ոստիկանության Մալայզիայի բաժին և վեց խոստովանական բացատրություն։ Դեպքի մասին չցանկացավ խոսել, իսկ հարցին, թե ինչի համար է գտնվում ոստիկանությունում, պատասխանեց. 1982 թվականին ծնված Սիրակ Սաքանյանը կալանավորված է, հանցագործության գործիք դանակն արգրավված է, քննությունը շարունակվում է։ Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի, փետրվարի 19-ից 22-ն ընկած ժամանակահատվածում հանրապետությունում արձանագրվել է մահվան ելքով մարմնական վնասվածք հասցնելու 1 դեպք, որը բացահայտվել է։ Արձանագրված մարմնական վնասվածք հասցնելու 26 դեպքից բացահայտվել է 24-ը։ Բացահայտվել է գողության 30, խարդախության 5, յուրացման 3, խուլիգանության 2, կողոպուտի և ավտոմեքենա փախցնելու 1-ական դեպք։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է մարմնական վնասվածք հասցնելու 3 և գողության 8 դեպք։ Անցած 3 օրվա ընթացքում հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 17 պատահար, ինչի հետևանքով 25 մարդ ստացել է տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։ Ճանապարհային ոստիկանությունը շարունակում է ուժեղացված ծառայությունը Երևան մտնող ճանապարհահատվածներում և մայրաքաղաքում։ Փետրվարի 15-ից 21-ը Երևան քաղաքում իրականացված ծառայության ընթացքում ճանապարհային ոստիկանության ճանապարհապարեկային ծառայության առաջին սպայական գումարտակի ծառայողների կողմից ճանապարհային ոստիկանության հատուկ պահպանվող տարածք է տեղափոխվել 151 տրանսպորտային միջոց, որից մեկի վրա առանց համապատասխան թույլտվության տեղադրված է եղել կարմիր և կապույտ լուսային ազդանշանով առկայծող փարոսիկներ, 94-ի վարորդ ները մեքենան վարել են ոչ ստապ վիճակում, իսկ 56 վարորդի նկատմամբ վարչական իրավախախտման վերաբերյալ արձանագրություն է կազմվել համապատասխան փաստաթղթեր չունենալու և այլ խախտումների համար։ Փետրվարի 19-ին ոստիկանության Արտաշատի բաժին ահազանգ է ստացվել, որ Մրգավետ գյուղում նորածին երեխայի դիակ կա։ Մեկնած ոստիկանները Մրգավետի Նժդեհի փողոցի վերջնամասին մոտ դաշտում հայտնաբերել են նորածին տղայի կիսայրված դի։ Հնարավոր է, որ երեխայի ծնունդն ընդունել են տնային պայմաններում։ Դեպքի մասին որևէ տեղեկություն ունեցողներին խնդրում ենք դիմել ոստիկանության Արտաշատի կամ մոտակա բաժին, զանգահարել 0235-224-00, 010-59-06-28 հեռախոսահամարներով։ Որպես անհայտ կորած որոնվում է Արարատի մարզի Ջրաշեն գյուղի բնակիչ 1982 թվականին ծնված Գարիկ Հուսիկի Արզունյանը, որը փետրվարի 11-ին ժամը 16:30-ին դուրս է եկել տնից և չի վերադարձել։ Գարիկ Արզունյանի գտնվելու վայրի վերաբերյալ տեղեկություն ունեցողներին խնդրում ենք դիմել ոստիկանության Արտաշատի կամ մոտակա բաժին կամ զանգահարել 59-06-28-0235-224-00 հեռախոսահամարներով։ Փետրվարի 23-ին Երևանի ժամանակով ժամը 11-ից 13-ը արտերկրի մեր հայրենակիցները Skype-ի միջոցով կարող են հարցեր ուղղել ոստիկանության ներկայացուցչին, մասնավորապես Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն ստանալու, քաղաքացիությունը դադարեցնելու, Հայաստանի Հանրապետության քաղաքացու անձնագիր և նույնականացման քարտ ստանալու, փոխանակելու, ըստ բնակության վայրի հաշվառվելու, կացության կարգավիճակ ստանալու, ինչպես նաև անձնագրային և վիզաների վարչության գործառույթներին առնչվող այլ հարցերի վերաբերյալ Հայաստանի Հանրապետության ոստիկանության Skype-ի հասցեն Armenian Police։ Հարցեր կարելի է ուղղել նաև press@police.am, դիմում@police.am էլեկտրոնային հասցեներին։